Հարցս։ Արյան ճնորավորում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, համեցեք, բարևեք եկել։ Եզդի օջախներում առավոտից շնորհավորանքներ են։ Հայաստանի ու աշխարհի եզդիներն այսօր տոնում են իրենց նախահոր Կարմիր Սուլթան Եզիդի տոնը։ Դե էլ ինչ ազգային տոն առանց ուտեստերի, ազգային ուտեստերի։ Նախ տոնական ճաշացանկի մասին։ Պարտադիր ու արգելված մթերքներն է ներկայացնում Եզդիների ազգային միության նախագահը։ Առաջինը դա խաշլաման է, որը պարտադիր Եզդի յուրաքանչյուր Եզդու սեղանին լինում է այս օրերին։ Երկրորդը տոլման է, բայց թփով տոլման։ Եզդիների սեղանին դուք չեք տեսնի կաղամբով պատրաստված ուտեստներ։ Երբեք։ Երբեք։ Կաղամբով, կանեփով եւ խոզի մսով պատրաստված ուտելիքները արգելված են Եզդիների սեղանին։ Տոնը սկսվում է դեկտեմբերի 13-ին հաջորդող երկու շաբթի օրվանից։ Մատաղով բուն տոնը նշվում է տվյալ շաբաթվա ուրբաթ օրը։ Մինչև այդ Եզդիները ծոմ են պահում մաքրագործվում։ Մինչև արևածագ վեր են կենում, տան տիկինը սեղան է դնում, նստում են տան անդամները, տան այն անդամները, որոնք չափահաս են եւ լիակատար առողջ են։ Միան նրանք իրավունք ունեն ծոմ պահելու։ Այդ ուտեստներից օգտվելով բաժակներ են վերցում, օրշություն ունանում Սուրբ Եզդի գալստյան արթիվ։ Այսպես 3 օր ամեն օր ծոմապահության ընթացքում հանգուցյալների համար բաժին են հանում հյուրասիրում հարևաններին, սեղան նստում միայն երեկոյան մայրամուտին։ Ուրբաթ օրը, որը բուն զատիկն է, որը մենք դիմավորում ենք, իսկ շաբաթ օրը մենք արդեն ճանապարհելու ենք Սուրբ Եզիդին։ Առաջի օրը կոչվում է այդ, երկրորդ օրը կոչվում է Արաֆատ, երրորդ օրը կոչվում է Շարաֆատ։ Այդ դա զատիկն է, Արաֆատ, Շարաֆատ դրանք սարեր են, որը գտնվում է Իրաքի հյուսային մասում։ Իրաքից Հայաստան եղբայր Եզդիների հետ տոնը նշելու շնորհավորելու է եկել Ալհալի խալիֆը։ Եկել ենք մեր լուսահոգի Ազիզ Թամոյանի օջախ շնորհավորելու մեր բոլոր Եզդիներին մեր նախահոր տոնի առիթով, ինչու՞ չէ նաև մեր եղբայր հայերին։ Տոնի գլխավոր խորհուրդը համերաշխությունն ու միասնությունն է, Եզդիների միության նախագահի ցանկությունը, խաղաղությունը Հայաստան աշխարհին ու հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամությանը։ Հայկ Նավասարդյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։